Իրանի միջուկային ծրագրի հistorագրած Գերտերությունների եւ Իրանի ներկայացուցիչները ապրիլի 6-ին հանդիպելու են Վիեննայում։ Այս մասին պաշտոնապես հայտարարած Եվրամիությունն նշելով որ Իրանը եւ Գերտերությունները պատրաստ են ողջունելու միացյալ հանգների վերադարձը 2015 թվականի միջուկային համաձայնագրին։ Այստի ევրոպական դիվանագիտական աղբյուրների Վիեննայի առաջիկա հանդիպումը մասնակցելու է նաև միացյալ նահանգների պատվիրակությունը։ Վիեննայում հանդիպելու համազգայնությունը ձերբ ելվեց այսօր անցկացված բանակցություններում։ Հերาวար հանդիպմանը բացառությամբ ամնի մասնակցել են միջուկային համաձայնագրի ստորագրած Մյուս 5 երկրությունների, Եվրամիության եւ, եւ Իրանի ներկայացուցիչները։ Եվրամիության հայտարարությունում նշված է, որ այսօրվա բանակցությունների մասնակիցները ընդգծել են Իրանց հանձնառությունը միջուկային համաձայնագրին եւ քննարկել են դրա լիարժեք եւ էֆեկտիվ իրականացման վերադառնալու պայմանների ապահովումը հայտարարություն նշված է որ Վիեննայի առաջիկա հանդիպմանը նախատեսվում է հստակեցնել բաժամի ցոսները չարգելելու եւ միջուկային խնդիրները լուծելու միջոցները այդ թվում համապատասխան ֆորցագետների խմբերի հանդիպումների միջոցով Համակարգող խումբը Վիեննայում նաև առանձին շփումներ են ախաձեռնելու միջուկային համաձայնագրի բոլոր անդամների եւ Միացյալ Նահանգների հետ։ Եվրամիության հայտարարությունից ճամեր առաջ այսօրվա հերավար հանդիպման մասնակիցները հայտնել են, որ գալի 3 շաբթի Վիեննայում հանդիպելու համաձայնությունը ձեռք բերվել քննարկելու 2015 թվականի միջուկային համաձայնագրի խնդիրները։ ԱՄՆ-ի վերադարձի հնարավորությունը։ Թեհրանում Իրանի փոխարտ գործնախարար Աբբաս Արաքչին ասել է, թե Միջուկային համաձայնագրին ԱՄՆ-ի վերադարձը որևէ բանակցություններ չի պահանջում այդ ճանապարհը բավականին པարզ է։ ԱՄՆ-ն կարող է վերականգնել գործարքը եւ դադարեցնել օրենքի խախտումները ճիշտ այնպես, ինչպես դուրս է եկել գործարքից եւ անորինական պատժամիջոցներ սահմանել Իրանի հանդեպ, ասել է Արաքչին։ Իրանի արտգործնախարար Մուհամադ Զարիֆը Թվիտերում գրել է, թե ԱՄՆ-ը Իրան հանդիպում նախատեսված չէ, դրա անհրաժեշտությունը չկա, անցկացելնա։ Վիեննայում ատոմային էներգիայի միջազգային գործակալությունում Ռուսաստանի դեսպան Միխայել Ուլյանովը Թվիտերի իրջում գրել է, որ այսօրվա բանակցությունները գործնականային եւ պետք է շարունակվեն։ Տպավորություն կա, որ մենք ճիշտ ճանապարին ենք, բայց ճանապարը դյուրին չի լինի եւ պահանջելու է ինտենսիվ ջանքեր։ Շահագրգիռ կողմերը կարծես պատրաստ են դրան, նշել ենա։ Չնայած ամնան այսօրվա հերավար հանդիպանը չի մասնակցել, բայց Վաշինգտոնը ողջունել էր նախաձեռնությունը։ Պետդեպարտամենտի մամլի խոսնակներ Փրայսը այն համարել է դրական զարգացում։ Մենք հստակ հայտարարել ենք, որ պատրաստ ենք դադարնալ Միջուկային համաձայնագրի շրջանակներում մեր պարտավորություններին, եթե նույնը կանի Իրանը։ Երեքվաճ զեփազրույցում անցկացել էր նա։ Եվրամիության արտաքին քաղաքականության հարցերով հանձնակատար Ժոզեփ Բորելի անունից այսօրվա բանակցությունները վարել է Եվրամիության բարձրաստիճան դիվանագետ Էնրիկե Մորան, եւ արդյունքում որոշվել է հաջորդ 3 շաբթի հանդիպել Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում։ Հենց Վին Նոյմեր 2015 թվականին աշխարի 6 գերտերությունների եւ Իրանի միջև ճտորագրվել միջուկային համաձայնագիրը այն ենթադրում էր Թեհրանի միջուկային ծրագրերի սահմանափակում որเปզի Իրանը չկարողանա ատոմային զենք ունենալ, իսկ արևմուտքը աստիճանաբար պետք է մեղմացներ պատժամիջոցները։ Սակայն 2018 թվականին ԱՄՆ-ի նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել էր, որ միացյալ նահանգները դուրս է գալիս համաձայնագրից եւ Իրանի հանդեպ նոր պատժամիջոցներ սահմանեց։ ԱՄՆ-ի նոր նախագահ Ջոไբդենը պատրաստակամություն է հայտնել վերականգնել համաձայնագիրը, սակայն նրա վարչակազմը պնդում է, որ նախ եւ առաջ Իրանը պետք է վերադառնա իր ստանդնած պարտավորություններին որոնց մեծ մասից հրաժարվել են ի պատասխան ամերիկյան պատժամիջոցների հստակման։ Իրանի բարտավարությունները մեջ են մտնում հարստացված ուրանի քանակի ցամանակապակումը միջուկային օբյեկտների ստուգումների թույլտվությունը, որը պետք է կատարվի միջազգային մասնակիտական կազմակերպության կողմից։ Սակայն Թեհրանը վերսկսել է ուրանի հարստացման գործընթացը, իսկ անցած փետրվարից համանաֆակեց ատոմային էներգիայի միջազգային կազմակերպության ստուգումները։ Ռոյսը հայտնում է, որ իր ձեռքի տակ կա ատոմային էներգիայի միջազգային ղորցակալության կոնֆիդենցիալ զեկույցը, ըստ որի Իրանի Նաֆթանզի ստորգետնյա գործարանում հարստացված ուրանի խանակը ավելացվում է օգտագործելով նորագույն երկու մեխանիզմներ։